Համարյա զուգդիչի նացիոնալուրի մոզրովի սարչայունը շտաբտան, սատաց դապիրիս պիրևամողթա կարտուլոցնեմիս ախալգազրդուլի պտիրսից, էվրեպսատա ոպոզիցիուրի պարտիս ադգիլոբրիվի օրգանիսածիսից Մողթարի շեմդեք Սամարդադամցոլեմը ակցիս էրտերթի մոնած իլ է դաղակալս, թա ակցիազ է գաղջիներ է բուլի պահատա կարդավաս ոջախիս ծայուրամիցին ոպետորնեին։ Սարի բանդիտի Հարամզադա Հարիբաշուրիս մի էր տատգմուլի է, ամդիլի դանիցիտք են ոջախիս ծեղրեբի մովիտ են, մեկավեց սատանադոտ պասուխի դա ոջախս, իսկ դա ստավից գաչիրու բաղոպնից դա գիտեղ իխանեպոն պոլիտիկուրի միզնեպիստույս։ Հախտեմ ամդրոյստույս ամգրելոշի զուգդիդիդան սատելեպոնու խազիա քրոնիկի ժուրնալիստի Լևան Սուլաշվիլի, Լևան չեն ախլապիրդապիր է թերշիխա ռավիտարեպա ամծոտեպշի։ Սուր ամդենի մեծոցիսին գանի մուղթա վիտարեմը նացիոնալ մոզրավովի սոպիստան Սամարդան ամսոլերմը Սաբոլոր չետնես ակցիս տաշլա դակավը բուլիը գիտեմ վերցի պիրի, անը Սաբոլոր ճամշիտ գրելանդելի Սարյազուլի տապերից պիրեմ էր ադրոսած ուկը պիզիկոր շեխված է մոխածքոն դա անգիլի դուկտիտիս կամգելովիս կանդիտած սենգիս գունավածա դա կարտուրյոսնեմիս ակտիմիստեպս շորիս պիզիկորըդ շեխնեն ամսութեպշի ակ կուավրշեմբի են Սամարդալ դամցալի օրգանոյպիս արմադգեն վիտա ակոնտրոլ է բեն վիտարեպաս։ Սիտի մատլոբա զուգդիչի նացիոնալուրի մոզրովիս օպիստան գամիտարը բուլի մորյոնը բիշես ախեպ, չամի կոլեգա Լևան Սուլաշվիլի սաղոբրով մի